Բարև ձեզ։ Հանրային լրագրության ակումբի Մեդիա կենտրոն ծրագիրը մեկնարկում է արժեքավոր հարցազրույցների շարքը։ Այսօր արժեքավոր հարցազրույցի մեր հյուրը Ժնևի համալսանի պատմության դասախոս միջազգային հարաբերությունների փորձագետ Վիգեն Չեթերյանն է։ Բարև ձեզ, պարոն Չեթերյան։ Բարև ձեզ։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանը, որն արդեն ստորագրել է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը, հայտարարեց, որ պատրաստ է ստորագրել սահմանազատմանը վերաբերող փաստաթուղթ։ Ձեր կարծիքով, որքանով է ճիշտ այս փուլում դեմարկացիոն աշխատանքներ իրականացնելը։ Ընտրությունները մի քանի շաբաթ առաջ նման հիմնական փաստաթուղթ ստորագրել քաղաքական եւ բարոյական մեծ սխալ է։ Պետք է այդ ընտրությունները նույնց դառնա, պետք է հանրության ներգայացվի, մարամասնությամբ փաստադրվի եւ ընտրությունների հետ այդ որոշումը գայանա։ Առավել սովորաբար աշխարհի մեջ այդպես փանցիկա պրակտիկա չի գա, որ սահման կզելու համար մեկ երկիր ուրիշ երկրի մեջ զորք կուղարկի։ Զորք ուղարկել ցել է ագրեսիվ կայլ։ Սովորաբար սահման կզելու process-ը երկու կողմանի վստահության վրա հիմնված է եւ Ադրբեջան այսօր փոխանակ ստեղծելու այդ երկու կողմանի վստահության հնարավորություններ, այսինքն հագարակը գնի Հայաստան զորք ուղարկելով։ Իսկ Հայաստանի պատասխանը այնտեղ պետք է լինի։ Դուք ձեր զորքերը դուրս բերեք, փորձենք քայլեր առնել լարվածությունը թեթևացնելու եւ հետո միջազգային, ուրեմն տրադիցիաների հիմքի վրա մենք կարող ենք իրար հետ այդ հարցերը շատ հանգիստ լուծել։ Դուք նշեցիք ընտրությունները, սակայն բացի ընտրություններից մենք ունենք երկու կարևոր խնդիր՝ Սյունիքի Գեղարքունիքի, ինչպես նաև ռազմագերիների հարցի, որը նշված է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ, սակայն Ադրբեջանը ի կատար չի ածել։ Այս պարագայում որքանով է ճիշտ դեմարկացիոն աշխատանքներ իրականացնելը, երբ Ադրբեջանը չի կատարում նոյեմբերի 9-ի հռչակագրով նախատեսված։ Այս առավել ուրիշ հիմնահարց է, որ առանց որ Ադրբեջան իր նոյեմբեր 9-ի բարդագանությունները կատարելու գործի ջնշում փանեցնել Հայաստանի վրա, առավել ուրեմն զիջումներ բարձրացնելու Հայաստանի այսօրվա ղեկավարության։ Բայց միակ հակատարձը պետք է լինի՝ դուք նախ ձեր զորքերը դուրս կբերեք այդ ռազմակերիները, որ դուք պետք է նոյեմբեր 9-ի համաձայնությամբ ազատ արձակեք, ազատ գործակեք, հետո գործենք երկողմանի վստահության մտնոլորտ ստեղծել եւ թե սահմանի հարցը, թե ուրիշ շատ հարցեր, որ Հայաստան եւ Ադրբեջան պետք է քննարկեն, այն ժամանակ կկարողանանք ավելի հանգիստ, առանց լարվածության մենք այդ հարցերը քննարկել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այդ փաստաթուղթը ամբողջությամբ Հայաստանի շահերից է բխում։ Հայաստանը, որը պարտված կողմ է այս պարագայում, որքանով կարող է այդ փաստաթուղթը Հայաստանի շահերից բխել։ Դուք ինքներդ նաև ձեր խոսքում նշեցիք, որ որոշակի միջազգային ստանդարտներ խախտմամբ է հա Ադրբեջանը գործում, երբ շտապողականություն ենք տեսնում քայլերում, կարող է արդյոք փաստաթուղթը բխել Հայաստանի շահերից։ Հայ-ադրբեջանական հարաբերությունները ճշգրտումը եւ լարվածության ուրեմն թուլացումը Հայաստանի երկարաժամկետ շահերը գփխի։ Բայց ին վարչապետը նույնիսկ ինքը չի փաստադրած այդ փաստաթուղթի հիմնական գեդերը, չի փաստադրած այդ process-ը, ինչպես իրականացվեցավ, մենք չենք դեր որ նման փաստաթուղթ գա, նման փաստաթուղթի շուրջ փանակցություններ կան, մենք չենք դեր ինչ մագարտակի վրա է, ինչ մեխանիզմով է, որու միջնորդությամբ։ Ուրեմն այդ բոլոր անորոշության մեջ քալ եւ ժողովրդին ասել, որ այս 100% վստահեցեք ինձ, 100% ծեր շահերը գփխի, այդ լուրջ չէ։ Մանավանդ վարչապետը, որ մեզ շատ ուրիշ բաներ արդեն խոստացած է եւ իր խոսումները չի կարողացած հարկել։ Պարոն Չեթերյան, արտաքին քաղաքականությունում, դիվանագիտությունում, հետպատերազմյան շրջանում Հայաստանը ինչ քայլեր, բարեփոխումներ պետք է աներ, ինչ հարցեր պետք է օրակարգային դառնային, որ չդարձան, եւ հենց դրա արդյունքն է, որ կարծում եք ունենք այն իրավիճակը, որ այսօր ունենք Սյունիքում։ Հետպատերազմյան ժամանակ ես սկսեցի, որ Հայաստանի մեջ կոնե դարբեր օղակներում ոչ pedagogan, ոչ pedagogan, մտավորական, ռազմավարական զարգացնենք գիտակցություն, որ մեր ցաղությունը ինչ էր, ինչ էր պատճառները եւ մեր ռեալ հնարավորությունները, իսկական հնարավորությունները այսօր ինչ են։ Թե Հայաստանի ապակայի ուղղությամբ, ոչ միայն ապահովական բնակավարի մեջ, եւ թե Ղարաբաղի, Արցախի հայության ճակատագրի հետ կապված։
բայց ճշմարտաբար հետ բادرազմիա Հայաստանի քաղաքական իրավիճակը շատ սրված է եւ ուրեմն եղող քաղաքական ուժեր իշխանական եւ ոչ իշխանական շատ ավելի սպառված են իրար վրա գեղձ թափելով քան թե երբի թե Հայաստանի եւ թե Արցախի հայության ճակատագրով ուրեմն մտահոգվելու եւ այստեղ մենք ունենք հսկայական հարցեր մենք չենք դեր Հայաստան նոր ինչ իրավիճակի մեջ գտնվի այդ հին քաղաքապարները որ բարձրապես թրոշ ջոջելով եւ ասենք որ ես իմ հարևանից ավելի ասկայնական եմ վրան մի բան էլ ավելացնելով խոստանալով որ վաղը երթալու ենք եւ վերցնելու ենք ուժով այս եւ այդ եւ արավել ուրիշ բան այդ լուրջ չէ այդ անցյալի խոսքեր են որ դիսանք մեզ ուր հասուց իսկ նոր քաղաքապարներ չսեմ ծիվանակիություն, չսեմ ռազմավարություն, նոր քաղաքապարներ, Տեր Երևանի մեջ ես չեմ ծնար։ Իսկ այդտեղ մենք պետք է լուրջ աշխատանք տանենք։ Իսկ պատերազմից հետո եղան այդ հնարավորությունները նաև Ադրբեջանի կողմից տրված, որ կարող ենք օգտագործել, բայց չօգտագործեցինք նպաստ արտաքին քաղաքականության։ Այո, ես խորին որ Ադրբեջանի ղեկավարությունը, Ադրբեջանի նախագահը ինքը չեր սпасեր նման հաղթանակ իմ դպավորությունս է, եւ ինքը իր իրականության սկացողությունը գործընթացած է ինքը սկա հզոր պետություն բայց ադրբեջանը հզոր պետություն չէ հայաստանը բարձրացավ թույլ պետության կողմը բարձրացավ ադրբեջան կարողացավ ավելի խոեմ լինել կարողացավ ուժերու թիրքեր շարել երբ հայաստան մինագեր եւ հայաստան ունի քիդագից չեր որ մինագեր բայց ադրբեջան քեր դերություն չէ ադրբեջան երրորդ աշխարհի պետություն է ադրբեջան նաֆտի վրա հիմնված պետություն է եւ ուրեմն այս մեգնագիդենս սկսյալ ադրբեջանի ղեկավարությունը մի շարք սխալներ գտարեցին օրինակ այդ ամոթալի պարկը որ գերդեցին իրենց քաղաքի կենտրոնի մեջ այդ հսկայական իրենց անտիպրոպագանդա է արավել իրենց զորքերում ներխուժումը հայաստանի սահմաններին ներս տարցիալ հսկայական սխալ է քերիները բահելը տարցիալ սխալ է որ հայաստանի ծիվանակիտության հնարավորություններ գտա ոչ միայն հագահարցակման անցնելու այլ նոր հարցեր բարձրացնելու ադրբեջանի արչեվ բայց այսօր հայաստանի pedagogan հիմնարկները իրենք քայքայված են գիտեսնանք շատ հստակ է չէ վարչապետի քրասենյակ եւ արտգործ նախարարությունը չեմ գիտեր եթե իրար հետ խոսին բայց ինչ որ իրենց մեկը լցենք շատ հագասական է նման վիճակով հայաստանը չի գնար ուրեմն թիմատրել իր արչեվ գտնվող հիմնահարցերը ի՞նչ է ուզում Սյունիքից Ռուսաստանը Ադրբեջանը եւ նաեւ Թուրքիան ուրեմն Ռուսաստանի քաղաքականությունը պետք է հասկանան անդերգովգասի մեջ այս սովետական միության պլուզումեն իդ առաջին անգամն է որ հարավային գովգասի մեջ ռուսական զորքեր առաջ խաղացում իրականացրեցին այս Ռուսաստանի համար մեր ցավալի բարդությունը Ռուսաստանի համար հաջողություն էր։ Իրենց զորքերը այսօր դեղագայեցին Ադրբեջանի դարաշրջանի մեջ, չէ՞, միջազգային կողմի ընդունված։ Այսօր Ռուսաստան, որ անդերգովգասի մեջ ամբողջական իշխանություն ունի Հայաստանի վրա, գուզե իր իշխանությունը դարձել Ադրբեջանի վրա։ Հիմա այս թե Հայաստանի համար դժվարություններ կստեղծի, բայց միևնույն ժամանակ հնարավորություններ կստեղծի, որբեսի կարողանա Ռուսաստան իր ասացությունը դարձել Ադրբեջանի վրա, գողքը պետք է կորձոն, իբր կորձոն Հայաստան լինի, բայց այսօր Հայաստանը կորձոն չէ։ Դենց որ Հայաստանը պետք է կարողանա Ռուսաստանին համոզել, որ այս եւ այդ երրորդ, չորրորդ հարցերում մեջ դուք պետք է մեզ աջակցիք, իսկ եթե չեք կարող աջակցել, մեզ հնարավորություն տալ ուրիշ ճաշնագիցներ գտնել այս հարցերու մեջ, որբեսի Հայաստան իր ոտքի վրա կանգնի։ Դենց որ ռուսական քաղաքականությունը շատ նուրբ է, իրենք ուզեն իրենց ասացությունը դարձել Ադրբեջանի վրա, այն ժամանակ երբ Ադրբեջանի վրա այսօր թրքական ասացությունը շատ զարգացած է, մանավանդ Ադրբեջանի ռազմական շրջանակներու մեջ։ Դենց որ ռուսական քաղաքականությունը պետք է հասկանանք, որ շատ սկայուն եւ շատ նուրբ քաղաքականություն, բայց պետք է Հայաստանը քիդակցելով Ռուսաստանի գարիկները կարողանա ինքնուրույն քաղաքականություն մշակել։ Այս պարագայում Ռուսաստանը որպես ռազմավարական գործընկեր չի ցանկանում, թե չի կարողանում ապահովել Սյունիքի անվտանգությունը։ Երևանի մեջ այդ դպավորությունը կա, եթե ռուսերը Հայաստանի ճաշնագիցն են, որևէ մեկ պայմանով իրենք պետք է կան մեզ օգնեն։ Այդպես չէ։ 44 օրվա այդ պատերազմը ցույց տվա, որ Ռուսաստանը իր միջամտության առաջ պետք է իր հաշվարկները կատարի, ես ինչ եմ ծախսելու այս ծրագրի համար եւ ինչ եմ շահելու։ Եվ եթե իր ծախսերը շատ ավելի մեծ են իր շահերեն, չի անելու։ Այսինքն
չեմ գիտեր, այդ շատ բարձ կաղապար է։ Նույն պանա այսօր Սյունիքի մեջ, եթե Հայաստանը գան չէ Ռուսաստանին, Ռուսաստանը իր հաշիվները պիտն է։ Ես այս հարցը լուծելու համար ինչ էներգիա եմ ձախսելու, ինչ կապիտալ եմ քաղաքական, ռազմական, թիվանակիտական և փոխարեն ինչ եմ շահելու։ Դենց որ Հայաստան արդյոք ասին շահ ունի, ամեն մեկ փոքր հարցերու, փոքր կամ մեծ, փոքր այսօրվա Սյունիքն է, մեծը 44 օրվա պատրաստվում էր, շահ ունի, և նույնիսկ եթե Հայաստանը շահ ունի, Ռուսաստանը շահ ունի, թե ոչ։ Մենք նաև տեսանք, որ Ֆրանսիան և ԱՄՆ-ն այսպես ձեռք մեկնեցին աջակցության, բայց Հայաստանի կողմից ոչ մի արձագանք մենք չտեսանք։ Հիմա, երբ շատ փորձագետներ նշում են, որ պատմական այսպես պահ է, որ կարող է Հայաստանը օգտագործել այդ հնարավորությունը և այլ դաշնակիցներ գտնել, սակայն Հայաստանը շարունակում է կախված լինել Ռուսաստանից։ Իմ կարծիքով երկու հիմնական հարցեր կա։ Առաջին, Հայաստանի կախվածությունը Ռուսաստանեն, որ համաձայն եմ, բայց այդ գաղվածությունը ասել չէ, որ Հայաստանը առանց Ռուսաստանի դաբրոյի ուրիշ բան չի գնար իրականացնել։ Հայաստան պետք է ունենա շատ նուրբ թիվանակետներ, շատ նուրբ քաղաքական ղեկավարներ, որ կարողանան ֆրանսայեն, ամերիկայեն, բարսկաստանեն օգնություն բերել կամ հարաբերություններ զարգացնել կամ համայն ծրագիրներ զարգացնել ռազմական, տնտեսական, ինֆրաստրուկտուրայի հետ կապված, քիդական, տեխնոլոգիական առանց Ռուսաստանի նեղացնելու, քանի որ Հայաստանը չի գրնար այս դժվար օրերուն դարձյալ նոր լարվածություն ստեղծել Ռուսաստանի հետ։ Բայց այդ բոլորը ճգնություն կպահանջի և գխորին, որ այսին Ռուսաստանին հնարավոր կլինի շատ մահարցերու մեջ համոզել, բայց մենք պետք է ունենանք թիվանակետներ, որ կխոսին Ռուսաստանի հետ, և մենք պետք է ունենանք նախարարներ և իշխանություն, որ իրենց թիվանակետներուն կլցեն, բայց այսօր այդ չունինք ոնց որ։ Ռուսական կողմը նաև Հայաստանին առաջարկել է համատեղ եռակողմ հանձնաժողով ստեղծել, քննարկելու դելիմիտացիայի և դեմարկացիայի հարցերը։ Ինչով է վտանգավոր սահմանազատման այս եռակողմ հանձնաժողովը ըստ ձեզ։ Ճիշտ է, ես դվյալներ չունիմ այս հանձնաժողովը ինչ ձևով կազմվելու է, ինչ ժամանակահատվածով աշխատելու է, Ռուսաստանի տեր այնտեղ ինչ հիմքերու վրա, ինչ մեխանիզմներու վրա լինելու են, բայց մենք գիտենք, որ սահմանակիցման կորձոնը, պրոցեսները կարող են երկարաժամկետ լինել, այսին կարող է որոշ հատվածներ շատ հեշտությամբ լուծվին և կարող է մի փոքր հատված դարիներու խնդիր առաջացնել։ Դեսեք, օրինակ, վրաց ադրբեջանական սահմանի հարցերը, որոնք միջև մա չեն որոշված, հակառակ որ Թիֆլիս-Բաքու հարաբերությունները շատ նորմալ են, դենց որ այդ պրոցեսը ինչպես ընթանալու է, թեր հստակ չէ, որպեսզի կարողանանք հստակ իմանալ, թե այդ վտանգավոր է, վտանգավոր չէ, արդյոք նորմալ ստանդարտներով ղեկավարվելու են, թե այս մեխանիզմը Հայաստանին թեր բարդացրելու զիջումներ։ Որքանով է ճիշտ երկու հակամարտող երկրներից ձևավորել եռակողմ հանձնաժողովը։ Միջազգային միջամտություն չկա, գործընթացին ստացվում է նորից Ռուսաստան-Ադրբեջան-Հայաստան եռակողմ հանձնաժողով, և որքանով սա կարող է օբյեկտիվ լինել սահմանազատման առումով։ Հիմա ես չեմ գիտեր այդ եռակողմ հանձնաժողովի մանդատը ինչ հիմքի վրա է։ Եթե ասեմ, որ մեր մանդատը հիմնված է միջազգային պրակտիկայի հիմքի վրա, եթե անհամաձայնություն լինեն, մենք պետք է վերցնենք միջազգային պրակտիկան, այն ժամանակ խորին, որ վստահություն գնա ներշնչել։ Իսկ եթե այնտեղ լինի մեխանիզմներ, որ Հայաստանի վրա բարդացրելու են որոշ զիջումներ, այն ժամանակ վտանգավոր է հստակապար։ Պարոն Չեթերյան, 2018-ից ի վեր ժողովրդավարություն դեպի քայլեր են արվում, որոշում ընդունելու առումով տեսնում ենք, սակայն որ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը եղավ առանց հանրության կարծիքը լսելու, նույնը կատարվում է այս փաստաթղթի պարագայում, երբ լայն հանրության կարծիքը հաշվի չի առնվում, հանրաքվեի որպես կանոննման փաստաթուղթը սահմանազատման հանրաքվեի է դրվում, դա չենք տեսնում, սա ինչի մասին է խոսում։ Գիտեք, 2018-ին ինչ որ բադահեցավ, այդ հեղաշրջում էր, հեղաշրջում հիմնված երկու հիմնական քաղաքապարներու վրա։ Մեկը, որ Հայաստանի հանրությունը գմերջեր Սերժ Սարկիսյանի խարտախությունը, երկու մանդատի ետք սահմանադրության խաղալով երրորդ մանդատ վերցնել, հիմնական այդ էր։ Իսկ երկրորդ հիմնական փախցանքը այդ շարժման գաշարագիրության թեմ պայքար էր։ Ուրեմն, այդ շարժումը հավասար չէր
դեմոկրատիայի։ Դեմոկրատիան ինքը երկար process է, պետք ունենք ինստիտուտներ ստեղծել եւ գայունած այդ ինստիտուտները գայունանալ։ Բայց երբ նայենք 2018-ին յետք ինչ զարգացավ Հայաստանի մեջ, եկավ իշխանություն, որ դարձյալ իրենք իրենց որոշումները գայացուցին նեղ շրջանակներում մեջ, ընդհանրապես հանրային գարձիկին։ Այդ շարժումը, այդ սոցիալական շարժումը, որ իրենց պերավ իշխանության, այդ շարժման գարձիկը իրենք երբեք չհարցուցին։ Առավել, իրենք իրենց մանդատի դուրս շատ հարցեր փորձացուցին, որ իրենց այդ 18-ի ժողովրդական շարժման մանդատի մեջ չգար, օրինակ Ղարաբաղի հարցը։ Ես, այսինքն, նույնիսկ այն ժամանակ խորեի, որ Հայաստանի հետ հեղափոխական իշխանություններում մանդատի մեջ չգար Ղարաբաղի հարցը։ Հանրային գարձիկի մոտ այն ժամանակ 2018-ին, 2019-ին Ղարաբաղի հարցը 6-րդ կամ 7-րդ դեղ կգրավեր։ Դենց որ այդ հարցը փարսացնել, շարժել, ագրեսիվ քայլեր առնել, իրենց մանդատի մեջ չգար եւ անհասկանալի էր այդ իրենց փորձարության բագասի, մեղմ ասած, արդյունք էր։ Իրենց մանդատը Հայաստանի մեջ բարեփոխումներ իրականացնել է եւ իրենք ցախողեցան իրենց մանդատը իրականացնելու եւ իրենք ցախողեցան պատրաստման մեջ։ Ինչն էր պատճառը, որ 2018-ից հետո 2020-ին, ընդամենը 2 տարի անց, հա, ունեցանք պատերազմը։ Հայաստանի ղեկավարությունը, հեղափոխության արդյունքով իշխանության հասած ղեկավարությունը, իրենք չհասկացան, որ այստեղի հեղափոխությունը շատ փխրուն հեղափոխություն էր։ Երբ Հայաստանի մեջ ժողովրդական շարժում հին իշխանությունները հեղաշրջեցին, մեր բոլոր տարածքի մեջ, հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք, Ադրբեջանի մեջ կար Իլհամ Ալիև 2003-ին ի վեր իշխանության գլուխ, արևմուտքի մեջ կար Ռեջեփ Թայեփ Էրդողան 2003-ին ի վեր իշխանության գլուխ եւ 2016-ին ի վեր շատ գործրած, շատ ագրեսիվ, մեր հարավը գա իսլամական հարաբերություն Իրանի, մեր հյուսիսը գա Վրաստան, որոշ չափով անորոշ, իսկ մեր հիմնական ճաշնակիցը Ռուսաստան, որտեղ Պուտին 2000-ին ի վեր իշխանության գլուխ է։ Արավել միջազգային կոնտեքստի մեջ չգար հեղափոխական շարք, այսինքն այդ 2000-ի այդ քունավոր հեղափոխություններու շարքի մաս չեր գազմեր, այսինքն Հայաստանի իրողությունը շատ յուրահատուկ եւ շատ միայնակ իրողություն էր, իրենք չհասկացան այս երևույթը։ Արավել իրենք շարժեցին Ղարաբաղի հարցը, երբ իրենք ամեն ինչ պետք էր ունեին կողացնելու Իլհամ Ալիևին եւ Ղարաբաղի հարցը բահելու շատ ստաբիլ։ Ինտե ընդանուր կոնտեքստը իրենք չհասկացան եւ թե չհասկացան, որ իրենք պետք էր ինչ ուղղությամբ առաջնորդվեին Ադրբեջանի հետ եւ իրենք հասցին այդ կատաստրոֆիկ պատերազմին, որ նույնիսկ պատերազմին պատրաստ չէինք, ինչպես որ իմացանք պատերազմի ժամանակ։ Հետաքրքիր է նաեւ Հայաստանի արտաքին քաղաքականության ձախողման հիմնական պատճառը որն է ձեր կարծիքով մինչեւ հեղափոխությունը նախկին իշխանությունների կողմից թույլ տված։ Հիմնական սխալը մեր 4 իշխանություն ղեկավարներուն, որ ունեցանք 91-ին ի վեր, այդ է, որ իրենք շատ пассив եղած են։ Երբ նայենք 30 տարվա պատմության մեջ Հայաստանի դիվանագիտությունը ինչ փորձած է, ինչ հարց լուծել, այնտեղ կա 2 օրինակ, կարող է 3 օրինակ։ Առաջի օրինակը Ղարաբաղի հարցը։ Ղարաբաղի հարցի շուրջ մենք ունեցանք 1 կամ 2 շանս այդ հարցը լուծելու ծիվանակիտական միջոցներով, եւ մենք այդ շանսերը փոխանակ ամեն ինչ անելու, որ այդ շանսը չգործընծենք, այդ շանսերը գործընծենք։ Ամենակարևոր շանսը Քիվեստներ, երբ ձերածած եւ թուլացած Հեյդար Ալիև գուզեր այս հարցը լուծել, որպեսզի իր դղան իշխանության գլուխ կա ապահով պայմաններու մեջ, եւ մենք պետք էր այն ժամանակ քինը վճարեինք եւ այդ համաձայնությունը ստանայինք, բայց չճարեցինք։ Այդտեղ պետք էր ամեն ցևով հրաբուրել Ադրբեջանի ոչ միայն մեկ ղեկավարը, այլ իր շուրջի անձնավորություններ, քանի Քիվեստը ծախողեցավ, քանի Հեյդար Ալիևի շուրջի 4 հիմնական անհատներ իրենք մերժեցին։ Իսկ Հայաստանի ծիվանակիտությունը մենակ մեկ մարդու վրա աշխատեր, մենակ գործեին համոզել Հեյդար Ալիևին։ Մենք պետք է ավելի լայն մտածեինք, ոչ միայն մտածեինք երկրի նախագահի ուղությամբ, պետք է մտածեինք երկրի իշխող դասակարգի ուղությամբ եւ երկրի հանրային գարձիկի ուղությամբ։ Այս դարձյալ Հայաստանի ծիվանակիտության մեջ, հանրային գարձիկի մեջ մասնակիցներու մոտ Ադրբեջանի հանրային գարձիկը 0 է, գոյություն չունի։ Այսինքն այս հսկայական աշխատանքի դաշտեր են, որ մենք բաց թողած ենք, եւ նման
շրայելություն Հայաստանի համար հնարավոր չէ։ Երկրորդ մեծ հիմնահարց Հայաստան-Թուրքիա հարաբերություններ մեկ շանս ունեցած ենք։ Եվ նույնպես դիվանագիտության նրբության բագասով Ցյուրիխի պրոտոկոլները չիրականացան։ Իսկ երրորդը այդ Եվրոհամայնքի առաջարկած համասայնություններ, որ դարձյալ ցավովեցավ, այդ դարձյալ Սարգսյանի ժամանակ եւ Հայաստանի դիվանագիտությունը հագարակ ուղություն վերցուց գնաց Մոսկվա եւ Ռուսաստանի բոլոր փախցակները կողացուց։ Այսին 26 տարի մենք Ղարաբաղի պատերազմի վերջին իվեր Հայաստանի քաղաքական միտքը սարած է։ Փոխանակ մենք արիտներ ստեղծենք, մեր արջև եկած բոլոր արիտները աղբաման տապածենք։ Դա ինչի հետևանք է։ Կարող ենք ասել, որ այսօր Ադրբեջանը կատարում է այն քայլերը, որոնք Հայաստանը պարտավոր էր անել 94 թվականի հաղթանակից հետո։ Հայաստանը այդ հնարավորությունները չուներ։ Խորին մարդիկ այստեղ չեն ամփոփությամբ չեն ըմբռնել 94-ի մայիսի հրատարակի պայմանները։ Այն ժամանակ ոչ միայն Ադրբեջան շատ հոգնած էր, այլ Հայաստան դարձյալ շատ հոգնած էր։ 93-ի նոյեմբերը մինչև 94-ի մայիս հսկայական ժագադամարդեր դեղ ունեցած են, եւ երկու կողմերը մեծ թիվով գործներ ունեին։ Դենց որ Հայաստանը այդ վիճակին չէր այն ժամանակ, որտեղ գտնվի այսօր Ադրբեջան։ Այսօր Ադրբեջան ունի մարդունակ բանակ, իր թիմացը գա Հայաստան, որ չունի բանակ, որ ճիշտ ասենք։ Այն ժամանակ այդպես չէր, ուժերու հավասարակշռությունը շատ դարբեր էր։ Բայց այդ չեր խանգարեր Հայաստան հաղթական Թուրքիա գավ պատերազմին 94-ին, եւ շատ հնարավորություններ ուներ։ Միայն խնդրը այդ էր, որ Հայաստանի գողմը, Հայաստանի վերնախավը այդ համոզմունքը ուներ, որ մենք հաղթեցինք, մենք մեր հարցերը լուծեցինք եւ վերջ։ Այն ժամանակ մարդիկ էին, որոնց համար հստակ էր, որ եթե այս գիսատ մնացած հարցը ամբողջությամբ չլուծվի քաղաքական համասարակությամբ Ադրբեջանի հետ, երկկողմանի զիջումներու միջոցով անպայման գանուղ թե ուշ լինելու է երկրորդ պատերազմ։ Իսկ Հայաստանի ղեկավարներու մեծ մասը եւ Հայաստանի հանրային կարծիքը խորին որ չէ, այս հարցը լուծվածի երկրորդ պատերազմի գարիք չի գա։ Այդպես չէ։ Պարոն Չեթերյան, հետպատերազմյան ուղերձները Բաքվից քննադատական ընթերցում այսպիսի առցանց դասախոսություն եք ունեցել Ադրբեջանի դիվանագիտական ակադեմիայի ուսանողների համար։ Նախ կխնդրեմ ներկայացնեք ում կողմից էր նախաձեռնությունը եւ ինչ ուղերձներ կային այդ դասախոսության մեջ, ինչպիսին էին նաեւ ձեր տպավորությունները դասախոսության արդյունքում։ Նախաձեռնությունը Ադրբեջանի դիպլոմատիկ ակադեմիայի ղեկավարության կողմեն էր, ինձ հրավիրեցին տասախոսություն գարտալու։ Ես առաջարկեցի, որ իմ տասախոսությունը լինի վերլուծել Ադրբեջանեն եկած նոր քաղաքապարներ, նոր բադկամներ, նոր սիմբոլիկ ակտեր, որ քննադատական ձևով ներգրավեմ իրենց, որպեսզի հասկանան Թուրքիան իրենց քայլերը ինչպես կարելի է ընդերցվել։ Ուրեմն ես այդ տասախոսությունը կարծացի, որ դուք կնակ նույնպես կարդալ, այդ դպված է երկու օր առաջ Բաքու Research Institute-ի սայթի վրա, անգլերենով եւ ադրբեջաներենով։ Ճիշտ իրենք հիմնական հարցերը իմ տասախոսության սահմաններում մեջ չէր, այնտեղ ոչ միայն ուսանողներ գային, այլ իրենց ակադեմիայի բոլոր կարևոր կադրերը այնտեղ էին, եւ իրենց հիմնական հարցերը Հայաստանի ուղղությամբ էին։ Եվ ինչպիսի, ինչ բնույթի հարցեր էին։ Դարբեր հարցեր, որ Հայաստանի քաղաքականությունը ինչպես է հետ պատրաստվում, Հայաստանի եկեղեցվով վարգը ուր է հանրային կարծիքի արչև եւ այլն եւ այլն։ Բայց հարցումներու մեջ մենակ մեկ հարցում կար իմ տասախոսության հետ կապված, որ փորձեց պաշտպանել այդ ես քննադատեցի իրենց այդ տրոֆի պարկի երևույթը, եւ այնտեղ մեկ տասախոս կար, որ փորձեց բացատրել, որ այո, դարբեր երկիրներ դարձյալ ունին նման հաղթանակի թանկարաններ, կարող է այդ հայեր ու գերբարները մի քիչ դկեղե, բայց մնացածները ինչու՞ չէ, կարելի է ցածրել։ Այսինքն իր միջամտությունը այդ էր։ Ճիշտ է, ես նախ փորձեցի սկսել ծրագան ուղերձները, այդ կապարը, որ խաղություն պետք է, այդ ծրագան ուղերձ է, այդ կապարը Ադրբեջանի նախագահի, որ երկու հանրություններու միջև պետք է երկխոսություն զարգանա, դարձյալ ծրագան է։ Բայց դարձյալ ես նշեցի, որ որպեսի կարողանանք Հայաստանի եւ Ադրբեջանի հանրության միջև երկխոսություն զարգանա, պետք է որոշ ազատություններ
լինեն ադրբեջանի մեջ եւ այլն բայց հիմնական երկխոսությունը հարցերը որ բարձրացան իմ տասավորությունից յետ գաբված էին ուրիշ նյութերի շուրջ եւ ոչ իմ տասավորության շուրջ այս ցույց կտա որ դեռ այսօր շատ դժվար է երկխոսություն մշակել այդ երկխոսության քննադատական երկխոսության այսին ես չեմ ուզեր ադրբեջանցիների հետ խոսել բարձրացած որ ես ադրբեջանցիների հետ խոսեմ ես կուզեմ իրենց ասել իմ քննադատական միտքս եւ իրենց մեն նույնպես լսել իրենց քննադատական միտքը որ ես իմ հերթին սորվիմ իրենց մե դարբեր բաներ դարբեր նորություններ այսին հանդիպիր եւ ասել որ ինչ լավ է ֆրանսական քինիները անիմաստ են եթե մենք իսկական հարցերը չկննարկենք մնացածը իմաստ չունին բայց այս բոլորը ցույց տա որ այդ process-ը նման մեխանիզմներ ստեղծել շատ դժվար եւ շատ բարդ process-ներ են եւ ժամանակ եւ փորձառության գարիք ունի բայց կարևոր է այդ ուղությամբ պետք է երթանք Հայաստանը հայաստանի մտավորականությունը հայ մտավորականությունը ադրբեջանի հարային գործիքը պետք է երարի երկխոսության երթանք Պարոն Չեթերյան ձեր հարցազրույցներից մեկում հայտարարել եք որ չեք զարմանա եթե պարզվի որ գաղտնի երկխոսություն է եղել Երևան-Անկարայի եւ Երևան-Բաքվի միջև եթե Երևանը բանակցության մեջ չմտնի այս երկու կողմերի հետ երրորդ կողմը կտանի այդ աշխատանքը Հայաստանի փոխարեն եւ Հայաստանի համար շատ ավելի վատ արդյունքներ կլինեն սա մեջ վերում էր ձեր հարցազրույցից այսօրվա իրադարձությունները արդյոք այդ մասին են վկայում Սյունիքում կատարվող ինչպես որ հասկացանք կար քաղաքնի երկխոսություն չէ այսինքն իմ ագնգարածս կոնտեքստի դուրս չէ բնական է պատրաստմի յետ երբ հրատարի ավելի չէ նոյեմբեր 9-ի համացանակությունը այդ հրատար եւ քաղաքական համացանություն է այնտեղ բնական է որ երկխոսություն լիներ Երևան-Բաքվի միջև եւ ես այս բոլորը ասած էի որպեսի Հայաստանի մեջ գտնվող մտավորական խավեր որոնք շատ փորփոքված են եւ գմերժեն որևէ մեկ երկխոսություն ասել որ այսօր կա նոր իրականություն այդ իրականությունը պետք է ընդունենք եւ այդ իրականության սահմաններում մեջ կարողանանք իրականացնել լավագույնը Հայաստանի բնակչության համար եւ այդ լավագույնը իրականացնելու համար ոչ միայն պետք է քաղաքական ուժեր երկխոսության երթան ոչ միայն պետք է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները քաղաքնի երկխոսության երթանք այլ մենք մեր թերը խաղանք այնտեղ մենք մեր բարդագանություն ունենք մենք պետք է լինելով մտավորականներ համալսարանականներ ժուրնալիստներ մենք պետք է դարձյալ փորձենք գտնել այդ քաղաքապարները եւ զարգացնել այդ քաղաքապարները որ Հայաստանի եւ Ադրբեջանի հանրության համար բարձ մարդու համար քյուղացիի համար որ այսօր տնտանոթի գող կնե կամ վտանգի պերանն է այդ մարդու աբական ավելի լավ աբակա ստեղծենք այդ մեր բարդագանությունն է եւ բանակցությունների process-ը 26 տարի ցույց տվա որ բավարար չէ երկու ղեկավարներ խոսին առանց հանրային գործիքի իրենք չեն գնար հարց լուծել իրենք մենակ չեն գնար հարց լուծել իսկ մենք պետք է մեր բարդագանությունները վերցնենք Որևէ հնարավորություն տեսնում եք այս պարագայում Գան հնարավորություններ այդ հնարավորությունները շատ փխրուն են շատ մարգինալ են այսօր բայց թե Հայաստանի եւ թե Ադրբեջանի մտավոր խավը այդ մարտիկ որ միտք կարդացրեն լինեն համալսարաներում մեջ լինեն թերթերում մեջ մամուլի մեջ իրենց բարդագանություն ունին չի փավեր այսօր ասելու որ ես ավելի ասկայնական եմ ես ավելի հայրենասեր եմ քան իմ հարևանը այդ քաղապար չէ լավ հայրենասերես հետո մեր հայրենասերությունը բերավ այս պատերազմին հիմա ինչ են անելու ինչպես են կոնկրետ հարցեր լուծելու այդ հարցերը պատասխանը պետք ունենք ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան համագործակցում է ՆԱՏՕ-ի թշնամի Ռուսաստանի հետ եւ ինչ որտեղ նաեւ համատեղ պայմանավորվածություններով գործողություններ են իրականացնում այս համատեքստում Հայաստանի քայլը որը պետք է լինի Առաջին Հայաստան պետք է հասկնա այսօրվա միջազգային հարաբերությունների օրենքները այդ քաղաքը որ գա թշնագիցներ եւ այդ թշնագիցները շատ ներթշնակ իրար հետ աշխատին լինի այդ համասարանությունը ՆԱՏՕ կամ ՀԱՊԿ այդպես չէ այսօր միջազգային հարաբերությունների խաղերը շատ ավելի բարդ են ռուս-թուրք հարաբերությունները օրինակ են Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ ինքը գործի որոշ հավասարություն ստեղծել Եվրոպայի Ամերիկայի իր հարաբերությունների մեկ կողմը եւ Ռուսաստանի եւ ուրիշ խաղացողների մյուս կողմը Հայաստանը պետք է հասկնա այդ process-ները որովհետեւ հասկնա ինչ կնա ագնգալել Թուրքիային ինչ կնա ագնգալել Ռուսաստանին եւ արդյոք Հայաստանը կարող է իր անկախ քաղաքականությունը վարել դարբեր բնակավարներում մեջ
Այս շատ բարդ process-ներ են, բայց ի՞նչ գա գդրուկ, մեկ առավել մեկ երկուսի նման չէ, շատ բարդ է, բայց ես չեմ դեսնար այսօր Հայաստանի մեջ մասնակիցներ, որ նման հարցեր կարող են իրենց բարդությամբ ընկալել եւ ներկայացնել։ Ինչով է պայմանավորված, որ Հայաստանը այսօր չի դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ ՄԱԿ-ի process-ները շատ բարդ են։ Սովորաբար առաջ որ փարսացնեք որևէ մեկ հարց ՄԱԿ-ի այս կամ այդ ամբյոնի արչեվ, դուք պետք է փանակցիք տարբեր ուժերու հետ։ Պետք է դուք հաշվեք, որքան ցայն կհավաքեք, եւ պետք է հաշվեք արդյոք եթե այս հարցը փարսացուցի գանցնի թե ոչ։ Ես չեմ գիտեր քուրիստներու մեջ հայկական դիվանագիտություն այդ աշխատանքը դարած է թե ոչ, եւ չեմ գիտեր իրենց հաշվարկները։ Դենց որ եթե նման հարցեր կան եւ եթե հարցը փարսացնելի է, բարդության հասցնելու է, ավելի լավ է այդ հարցը չփարսացվի։ Դենց որ այդ միջազգային ադյանդներու մոտ խաղի կանոնները դարձյալ մարդ պետք է իմանա եւ ամեն պայմաններու մեջ բարդության չհասնենք։ Պարոն Չեթերյան, Եվրոխորհրդարանը տեսանք, որ 607 կողմ 27 դեմ հարաբերակցությամբ քվյարկեց մի քանի տասնյակ պատգամավորների հեղինակած բանավձևի օկտին, որով կոչ է անում պաշտոնական Բաքվին առանց նախապայմաններ առաջ չքաշելու ազատ արձակել Ադրբեջանում պահվող բոլոր հայ ռազմագերիներին։ Ինչու ելույթները շատ ավելի սուր էին ըստ ձեզ, խիստ հստակ գնահատականներով կոչերով, իսկ ինքնին բանաձևը տեքստը ոչ այդքան։ Ուրեմն պետք է իր սահմաններու մեջ հասկանանք այս բանաձևը։ Եվրո պարլամենի գոմե ընդունված նախաձևը Հայաստանի համար պոզիտիվ կայլ է, բայց բավարար կայլ չէ։ Մենք պետք է այս հնարավորությունը հասցնենք եվրոպական դարբեր, ուրեմն արտգործ նախարարություններու մոտ, դարբեր էքզեկյուտիվներու մոտ, որպեսզի այս բանաձևը քաղաքական գործիք դառնա։ Մինչև հիմա ինքը քաղաքական գործիք չէ, այս պարլամանի գոմե ընդունված բանաձև է։ Դենց որ պետք է քննարկ իր արժեքը եւ իր արժեքի սահմանը, ինքը մեծ հաղթանակ է Հայաստանի համար, բայց բավարար չէ, որպեսզի դառնա իսկական ճնշում Բաքվի վրա, որ այդ քերիները ազատ արձակվին։ Արտահերտ ընտրությունների նախաշեմի, երբ ստորագրվում է նման փաստաթուղթ, ինչ վտանգներով է սա հղի եւ այս վիճակը ավելի շատ ում է ձեռնտում։ Տշպախտապար դարիները ի վեր Հայաստանի մեջ չհասան կոնսենսուսի, ասելով որ գարկ հարցեր գա, որ այս համասկային հարց է, Ղարաբաղի հարցը, Հայաստանի անվտանգության հարցը, Հայաստանի սահմաններու հարցը, ներ քաղաքական պայքարի նյութ պետք է դառնա։ Ով պարլամանի մեջ քանի աթոր առնելու է, որ դնդեցական բնակավարի մեջ իր ասեսիոն ունենալու է, այս հարցերու վրա պայքարեցեք։ Հարգերը 10% ավելի ենք բարձրացնելու, 10% բաց ենք իջեցնելու, նման հարցերու շուրջ պայքարեցեք, բայց կա հիմնահարցեր, որի շուրջ պետք է կոնսենսուս ունենանք։ Եվ շփախտաբար Լևոն Դերբեզոսյանի ժամանակ վնեի վեր Ղարաբաղի հարցը դարձած է ներքաղաքական պայքարի նյութ։ Իսկ այսօր ես նաև որ Հայաստանի pedagogan սահմանները դարձյալ դարձած են ներքաղաքական պայքարի նյութ։ Այս շատ վտանգավոր է, եւ իմ փախցանքս այդ է, որ հետակային աշխատանք դարվի, որ մինիմալ կոնսենսուս ունենանք, ինչի շուրջ մենք պատրաստ ենք պայքարելու եւ ինչի շուրջ մենք պատրաստ չենք պայքարելու։ Այնտեղ պետք է մենք բոլորնիս միանանք, ես միանալու քաղաքարի շատ գոմ չեմ, քանի այդ կբերե քրակնության քաղաքարի, որ մեկ քաղաքարի շուրջ պետք է հավաքվենք, բայց ոչ, պետք է մենք մեր ապակայի շուրջ, մի քանի նյութերու շուրջ կոնսենսուսի հասնենք, դեռ չենք հասած։ Ինչպես եք պատկերացնում Արցախի խնդրի կարգավորումը, այն պարագայում, երբ Ադրբեջանը հայտարարում է, որ Ղարաբաղյան կոնֆլիկտը լուծված է, եւ հայկական կողմը ասում է, որ հեռու է կարգավորված լինելուց։ Ոչ միայն Հայաստանն է, որ գսի Ղարաբաղի կարգավիճակը դեռ չի լուծված, այնտեղ մի շարք ուրիշ պետություններ նույնպես նույն կարգավորի գոմ են, օրինակ Ռուսաստանը, Արավել Միացյալ Նահանգները եւ Ֆրանսան։ Դից որ այս դարձյալ Ադրբեջանի գողմի հսկայական սխալ է, որ Հայաստանի դիվանագիտությունը գնա վրան շատ ուժեղ աշխատանք դանիլ, բայց դարձյալ մենք գիտենք մեր ներսի խոհանոցի վիճակը։ Ես խորին, որ Հայաստանի դիվանագիտությունը պետք է վերամշակի նոր մոդեցում, թե մենք ինչ կուզենք Ղարաբաղին, մենք ինչ կուզենք իրականացնել այնտեղ, եւ իմ առաջարկս այդ է, որ Ղարաբաղի հայության ապահովությունը, գենսունակությունը այնտեղ լավ սկալը մեր քաղաքական հիմնակարը դառնա, եւ ոչ թե ստատուսը, եւ ոչ թե որ ուրիշ քաղաքականություն զարգացնենք, որու համար այսօր ռեսուրսներ եւ հնարավորություններ չունենք, բայց մենք Ղարաբաղի հայության հարցը դարձնենք մարդկանց իրավունքներու հարց
հիմնական իրավունքներու հարց, իրենց հողի վրա ապահով ապրելու հարց եւ խորին նման կապար լցելի կարող է դառնալ դարբեր շրջանակներու մոտ։ Շնորհակալություն, պարոն Չեթերյան։ Ես հիշեցնեմ Հանրային լրագրության ակումբի Մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույցներ։ Մեր հյուրը Ժնևի համալսարանի պատմության դասախոս, միջազգային հարաբերությունների փորձագետ Վիգեն Չեթերյանն էր։ Այսքանը, հաջողություն։